Հրապարակում, օբյեկտիվ լրատվություն իրազեկ աղբյուրից։ Բարի երեկո, հրապարակում այսօր խոսելու ենք ամենաքննարկված, բայց միաժամանակ դեռ ամենահարցաշատ թեմայի՝ կենսաթոշակային ռեֆորմի մասին։ Որ հարցերն են, որ այսօր ամենաշատն են հուզում մեր քաղաքացիներին, ինչ են մտածում ռեֆորմի մասին նրանք, ովքեր արդեն կուտակային համակարգի մասնակիցներն են։ Նախ դիտենք ռեպորտաժը, որից հետո կզրուցենք ռեֆորմի մշակման հիմքերում կանգնած եւ այսօր կառավարության սոցիալական քաղաքականության պատասխանատուներից մեկի Աստղիկ Միրզախանյանի հետ։ Անիս Սմբատյանը կենսաթոշակային նոր համակարգին դեմ չէ, ավելին կողմ է։ Նման եզրահանգման է եկել նոր մեխանիզմը ոտքից գլուխ ուսումնասիրելուց հետո միայն։ Համակարգն իր խոսքով մի տեսակ քաղաքացիական պատասխանատվություն է արտացրել։ Անին բլոգեր է, այժմ աշխատում է գյուղնախարարությունում։ Նա հստակ պատկերացնում է այն պատասխանատվությունը, որ իր և իր սերնդակիցների ուսին է դրված։ Իրենք նախկին բաշխողական և նոր կուտակային համակարգերը կամրջող ուղակն են։ Մենք այնս են ունենք, որը գուցե փոքրիկ պատասխանատվություն ունի իր վրա, փոքրիկ ճգնաժամային իրավիճակում մեծ քայլ անելու։ Դավիթ Ալավերդյանը կենսաթոշակառուկը դառնա 23 տարի անց։ Ասում է կենսաթոշակը, որ այսօր ստանում են տարեցները մեր երկրում ոչ միայն արժանապատիվ հնարավոր չի անվանել, այլ դրա հույսին մնացած ծերերն առանց բացառության աղքատ են։ Մինչդեռ կուտակային մեխանիզմի առաջարկներն ավելի հուսադրող ապագայի տեսլական են գծագրում։ Հաշվարկել եմ, որ 63 տարեկանում, երբ որ կգնամ թոշակի, կամ 65 տարեկանում, երբ որ կգնամ թոշակի, կստանամ մոտավորապես 10-ից 15 միլիոն դրամ, որը իսկապես որոշակի ֆինանսական վստահություն և դեպի ապագան ավելի պարզ նայելու հնարավորություն կտա։ Գայանե Սահակյանն անկեղծանում է. Իր աշխատավարձից պահումներ արվում են այսօր, մինչդեռ արդյունքը քաղելու է տասնյակ տարիներ հետո, մեջտեղում անորոշություն է։ Այսօր սակայն նա ևս կողմ է մի պարզ պատճառով։ Երբ որ փորձում ես մի քիչ խորը վերլուծել և մտածում ես, որ ասենք մի քանի հազար դրամով այսօր մի փոքր սոցիալական խնդիր պիտի լուծես, կամ նույնիսկ դա էլ չես կարողանալու լուծես, բայց տարիներ հետո դու քո ապագայի հարցն ես լուծում։ Երբ որ համադրում ես, թե ինչը ինչի հետ ես փոխում, տեսնում ես, որ այնուամենայնիվ դրականը շատ ավելի շատ է այս ծրագրի, այս նախագծի մեջ, քան բացասականը։ Բարեկեցիկ ծերություն և արդարացի կենսաթոշակ։ Եթե հակերջ են, սա երկրում տեղի ունեցող կենսաթոշակային բարեփոխումների հիմնական առաքելությունը։ Դրանք տեղին են, նույնիսկ ուշացած են վստահեցնում են պատասխանատուները։ Անգամ տարիներ առաջ որոշ տնտեսագետներ կարծիք էին հնչեցնում, որ մեկ օր ուշացումը կարող է վճռական նշանակություն ունենալ, ու կասկածներ էին հայտնում, թե գործող իշխանությունը կունենա բավական վճռականություն իրականություն դարձնել նախատեսված բարեփոխումները։ Որ այս հարցում հապաղել չի կարելի, համամիտեն նաև պետական օղակներում։ Բանն այն է, որ բաշխողական կամ սերունդների համերաշխության սկզբունքը, որով այսօր կենսաթոշակ են ստանում տարեցները, իրեն լիովին սպառել է։ Երիտասարդներն աշխատում են սոցիալական վճարումներ կատարում պետբյուջե, դրանից էլ գոյանում են կենսաթոշակային ռեսուրսները։ Աշխատող երիտասարդների ու տարեցների համամասնությունն ակնհայտորեն թեքվել է ծերերի կողմը։ Երկրի բնակչության 13% տարիքն այսօր կազմում 60 և ավելի տարի։ Մեկ աշխատող քաղաքացին այժմ կերակրում է մեկ թոշակառու։ Միջդեռ եզրագծային է համարվում այն համամասնությունը, երբ մեկ թոշակառուի գումարը գոյանում է 3 աշխատողի վճարներից։ Մեր տատիկները կամ պապիկները դժգոհում են, օրինակ, ասում են 30 տարվա մանկավարժ եմ, բայց չնչին թոշակ եմ ստանում, կամ 50 տարի ծառայել եմ այս պետության համար, բայց նույնիսկ կոմունալ ծախսերս չեմ կարողանում հոգալ։ Այս տարի պետական բյուջեն կենսաթոշակների վճարման համար նախատեսել է 195 միլիարդ դրամ։ Սա հսկայական թիվ է ու միևնույն է, պետության վճարած կենսաթոշակը ծերերին չի բավականացնում։ Բազային կենսաթոշակն այսօր 14,000 դրամ է, շատ ավելի քիչ, քան սպառողական նվազագույն զամբյուղը։ Այն վերջին տվյալներով 53,000 դրամ է մեկ անձի հաշվարկով։ Առաջիկա 10 տարիներին թոշակառու է դառնալու երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Baby Boom-ի սերունդը, ստեղծված դրությունից ելնելով մի քանի սցենար կար, կամ բարձրացնել կենսաթոշակային տարիքի շեմը, ինչն ուղղակիորեն երկրում աղքատության վախարդակի աճ է նշանակում, կամ ավելի քան 30%-ով բարձրացնել հարկերը, ինչը տնտեսության զարգացման տեսանկյունից վատագույն սցենարն էր։ Այն գումարները, որ կարող ենք ավելացնել մեր աշխատակիցներին որպես աշխատավարձ, ստիպված ենք այդ գումարները փոխանցել ինչ-որ միտեղ, որտեղից պատասխանը կստանանք տարիներ անց, իմ պարագայում ենթադրենք 20-25 տարի հետո, իսկ մեր աշխատակիցների մեծ մասի պարագայում 40 և նույնիսկ ավել տարիներ հետո
Մեդիամաքս լրատվական գործակալությունը, որի գլխավոր խմբագիրն է Դավիթ Ալավերդյանը, չնայած մտահոգող հարցերին, որպես օրինապաշտ կազմակերպություն օրենքի ուժի մեջ մտնելու դեպքում կատարելու է պարտադիր կուտակային վճարումները, ընկերությունը որոշել է աշխատակիցների փոխարեն այդ բեռը վերցնել իր վրա։ Միայն ժամանակը կտա պատասխան այն հարցին, թե արդյոք մեր մտահոգությունները տեղին էին, թե ոչ։ Գուցե պարզվի, որ մենք իզուր էինք անհանգստանում։ Միակ մտահոգությունը մեր այնուամենայնիվ աշխատավարձերի խնդիրն է, որը մեզանից շատերին հուզող հարցն է։ Եվ եթե ուշադրություն դարձնեք, բոլոր դեմ կարծիքները հիմնականում դրան են բախվում, որ եթե այ մեր աշխատավարձերը բարձր լինեին, գուցե մենք դրան դեմ չլինեին։ Ինչպիսին կլինի իրավիճակը 20-22 տարի հետո, երբ որ կգնամ, ասես պատրաստվում գնալ թոշակի, եւ արդյոք այդ 10-12 միլիոն դրամը իրենից որևէ բան կներկայացնի, թե կախված նաև, ասենք, դրամի արժեզրկման հետ եւ այլ ֆինանսական եւ տնտեսական զարգացումների, արդյոք այդ գումարը իսկապես արդիական կլինի այդ ժամանակաշրջանում, որովհետեւ որևէ մեկը նման երաշխիք այսօր տալ չի կարող։ Ես այսօր կուտակում եմ, բայց պետք է դա տասնամյակներ անց միայն տեսնեմ եւ միայն դրա համար էլ իր մտավախությունը արդյոք այդ գումարը չի կորելու։ 2013-ի վերջին հայտնի դարձավ պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի երկու կառավարիչների անունները, որոնց վստահվելու է քաղաքացիների գումարների կառավարման գործը՝ Amudi Agva Asset Management եւ C Quadrat Ampega Asset Management Armenia։ Երկուսի հիմքերում էլ միջազգային հարթակներում մեծ հեղինակություն ունեցող կենսաթոշակային գումարների հետ աշխատանքի պատկառելի փորձով եվրոպական ընկերություններ են։ Հայաստանցիների գումարները փաստորեն վստահվում են միլիարդավոր դոլարների հետ աշխատող ընկերությունների եւ դրանց փոշիացման վերաբերյալ հնչող մտահոգությունները անտեղի են։ Բացի այդ, կենտրոնական բանկը աշխատեցնելու է վերահսկողության իր ամբողջ գործիքակազմը կառավարիչների աշխատանքը խոշորացույցի տակ պահելու եւ հսկելու համար։ Ամբողջ կյանքում աշխատել ես եւ հիմա պետք է գա վայելելու ժամանակահատվածը, ծերություն ասվածը, ես այդպես եմ պատկերացնում։ Երիտասարդության մեջ, իմ տարեկիցների մեջ ես չեմ նկատում հեռանկարային մտածելու մշակույթ։ Մենք չունենք վաղվա օրվա մասին մտածելու մշակույթ, միշտեր դա շատ կարևոր է։ Մենք մտածում ենք այսօր մեր հարցերը կարգավորել, իսկ վաղը ինչ կլինի, դա մեզանից որևէ մեկին չի հետաքրքրում։